Հակոբյան Գագիկ, հարցակում համար 4 Հարց համար առաջին Ով է հայտարարում ռազմական դրությունը, ռազմական դրություն հայտարարում է Հանրապետության նախագահը Այո, պատասխանը անթերի է, անցեք հաջորդ հարց Ինչ կարգով իրականացում աշխատողների և գործատուների միջև աշխատանքային ուղեկցության և աշխատանքային իրավունքների նորմերի պարագով այլ նորմատիվ իրավական ակտերին համապատասխան աշխատանքային հետ անմիջականորեն կապված հարաբերությունները Աշխատողների գործատուների միջև աշխատանքային հարաբերությունները կարգավորում են աշխատանքային օրենսգրքին համապատասխան աշխատանքային օրենսգրքով և աշխատանքային օրենսգրքին համապատասխան այլ իրավական ակտերով Միաժամանակ աշխատողի և գործատուի միջև աշխատանքները կարգավորում են կոլեկտիվ և անհատական պայմանագրերի միջոցով Այո, աշխատողների և գործատուների կնքված կոլեկտիվ և աշխատանքային պայմանագրերի միջոցով Ինչ է սեփական կապիտալը Սեփական կապիտալը դա պարտավորությունների և ակտիվների տարբերությունն է Ներողություն նորից համեցեք, ինչ է սեփական կապիտալ Սեփական կապիտալը պարտավորությունների և ակտիվների տարբերությունն է Այդ ձեր պատկերացման ոնց կձևակերպեիք դա, ինչ է Ինչպիսի պարտավորություններ ունեն, օրինակ դրամական արտադրությամբ, ասենք դրամական արտադրությամբ եւ ինչ ունեն եւ իրենք Կարծում եմ ճիշտ պատասխանը սեփական կապիտալը կազմակերպության ակտիվներն են պարտավորությունները անելուց պատասխանը թերի է, անցեք հաջորդ հարցը Կետ պետք է ասեիք Անելու տարբերությունը Նորմալ, անցեք հաջորդ հարցը Ով է իրականացնում Խոսրով անտարի պետական արտադրության պուրակի կառավարումը Խոսրով պետական արտադրության կառավարումը իրականացնում է հիմնադիրը Ինչպես նաև պետական կազմակերպությունը, որի կողմից նրա կողմից լիազորված պետական կազմակերպությունը Հիմնադիրը պետական կազմակերպությունը, որի տրամադրության տակ որ տրված Խոսրով պետական արտադրությունը, տվյալ դեպքում նախարարությունը Իրականացնում է հիմնադիրը, դրա լիազորված պետական մարմինը, կոլեգիալ կառավարման մարմինը և գործադիր մարմնի տնօրենը, առաջին մարմինը Շատ լավ, թերի է պատասխանը անցեք հաջորդ հարց Հինգերորդ հարց համեցեք Ովքեր կարող են իրականացնել բուսական աշխարհի ուսումնասիրությունները Բուսական աշխարհի ուսումնասիրությունները կատարվում են հիմնականում գիտազորական հիմնարկները, ուսումնական հաստատությունները, պետական կազմակերպության կողմից լիազորված պետական կազմակերպության կողմից լիազորված կազմակերպությունները, որոնք ունեն համապատասխան լիցենզիա և որակավորում, ֆիզիկական և իրավաբանական ազգին, որոնք նույնպես ունեն համապատասխան որակավորում Այո, անցեք հաջորդ հարց Ինչ նպատակով են իրականացնում բույսերի կարմիր գիրքը Բույսերի կարմիր գրքի իրականացվում է հազվագյուտ անհետացման եզրին գտնվող բուսատեսակների քանակության նրանց բնական պայմաններում նրանց պահպանման, էկոլոգիական պահպանման վերարտադրության ինչպիսի Եկեք սենց անենք, նորից հարցը կարդացեք ու հանգիստ շարադրեք, համեցեք, մի հարմարեք իրար, հանգիստ գնացեք Ինչ նպատակով է իրականացվում բույսերի կարմիր գրքի վարումը Սա բույսերի կարմիր գիրքը վարվում է հազվագյուտ անհետացման եզրին գտնվող բուսատեսակների պահպանության վերարտադրության կազմակերպելու նպատակով Կարդում եմ ճիշտ պատասխանը Անհետացման եզրին գտնվող բուսական տեսակների համակեցությունների հաշվառման, պահպանության, վերարտադրության, օգտագործման գիտականորեն հիմնավորված հատուկ միջոցառումների մշակման և իրագործման, ինչպես նաև դրա մասին բնակչության իրազեկ պահելու նպատակով։ Պատասխանը թերի էր, անցեք հաջորդ հարցի։ Համեցեք։ 7-րդ հարց։ Ինչ է նշանակում կենդանիների
Կենտրոնական աշխարհի պաշարը։ Կենտրոնական աշխարհի պաշարը դա սահմանափակ տարածքում եղած կենտրոններն են, որոնք օգտագործվում են արտադրական, ուսումնական, գիտական աշխատանքների կազմակերպման, վերարտադրության եւ այլ նպատակներով։ Կենտրոնական աշխարհի պաշար նշանակում է աշխարհագրական որոշակի տարածքում առկա կենտրոնական տեսակների եւ համակցությունների օգտագործման ենթակա քանակ։ Քանակը, Շատ լավ։ Պատասխանը իսատերի ասեմ, որ շատ վատ չգործես, համեցեք, անցեք հաջորդ հարցը։ Որն է պետական կազմակերպության հիմնադիր Հարց համանոթ։ Անհետացող կենտրոնական տեսակը։ Դրանք նույնպես ինչպես էր բուսականին տվյալ աշխարհագրական տարածքում եղած կենտրոնների քանակությունն է, որոնք անդադ պակասում են։ Այ որ հարցը կարդաք, սա տարբեր հարցեր էր սրանք։ Ինչ է նշանակում անհետացող կենտրոնների տեսակ։ Ասեք ձեր ձևակերպումը։ Անհետացող կենտրոնների տեսակ նշանակում է այն կենտրոնները, որոնք անհետացման եզրին են կանգնած։ Տվյալ տարածքում անդադ պակասում են։ Ազվագյուտ կենտրոնների տեսակ, որի առանձնակների քանակը ժամանակի ընթացքում շարունակաբար կրճատվում է։ Պակասում է։ Համեցեք 9-րդ հարց։ Այսինքն սրանք լրիվ տրամաբանական հարցեր են, որ ձեր ապրած կյանքի հաստատ ձեր ձևակերպումներով կարաք ասեք, էլի։ Տարածի հասելը դժվար է։ Համեցեք 9-րդ հարցը։ Ինչպես է ձևավորվում պետական կազմակերպության սեփականությունը։ 9-ը ճիշտ է։ Հիմնադիր փաստաթուղթը։ Դա Որ պետական, կարդացեք հարցը։ Որն է պետական կազմակերպության հիմնադիր փաստաթուղթը։ Պետական հիմնադրության կազմակերպության հիմնադիր փաստաթուղթ կանոնությունն է։ Այո։ Անտերի պատասխան։ Ինչպես է ձևավորվում պետական սեփականությունը, ինչպես է ձևավորվում պետական կազմակերպության սեփականությունը։ Սեփականությունը ձևավորվում է հիմնադիրի կողմից տրամադրված գույքով, ինչպես դա իրեն արտոնագրած գործունեության ընթացքում արտադրված է գնված գույքեր։ Այո։ Դրանք տրամադրվում են ամենից օգտագործված Ես ոչ արտադրական կազմակերպության տնօրենն եմ Բա ինչի ես գրել։ Ձեր քո գործերի մեջ նայում եմ, գրել եք դիրեկտոր։ Դերեկտոր ցակիշ։ Նա դիրեկտորն եք սխալ գրել։ Դիրեկտոր, ժամանակ տնօրեն չկա դիրեկտոր։ Դիրեկտորն է ճիշտ գրել։ Հիմի չես լրացրել, այն ժամանակ չես լրացրել։ Դիրեկտոր։ Ինքնակենսագրության մեջ միտեղ գրել են դիրեկտոր, դիրեկտորի տեղակալ, միտեղ գրել են տնօրեն։ Դիրեկտորի տեղակալ։ Դե որ տեղը։ Եկել նորական եմ սա, եկել։ Շնորհակալություն։ Խոսելա պատահում։ Դե դեսեմ շնորհակալ։ Ես եթե չի մի գործ կան Դուք պետք է սպասեք, որ իմ անում եք։ Լավ ասես։ Ո՞ր